Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգիչ Գոռ Եփրեմյանի ու նրա սիրելի պարուհի Էլեն Հարությունյանի հարաբերությունները արդեն մի քանի տարի է, ինչ հանրության ուշադրության ու քննարկումների կենտրոնում են։ Շատ են եղել խոսակցություններ զույգի ամուսնության մասին, սակայն նրանք կարծես դեռևս չեն շտապում հարսանեկան արարողություն կազմակերպել։ Մի առիթով Գոռն անգամ ասել էր, որ հարսանիք անպայման լինելու է, սակայն այն լինելու է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ իրենց բոլոր հարազատները, այսպես ասած, իրար գլխի հավաքվեն։ Իսկ մինչ սեփական հարսանիքին մասնակցելը, երգչի կինը պարբերաբար կիսվում է կադրերով, որտեղ մասնակցում է ընկերուհիների, մտերիմների նախահարսանեկան խնջույքներին։ Էլենի հերթական հրապարակումը ևս այդպիսին էր։ Նա ցույց էր տվել, որ հերթական նմանատիպ նախահարսանեկան խնջույքը որոշել են կազմակերպել հայկական ավանդական տարրերով։ Աղաչեսցո ըստեր, զիսո լավ փրկեսցե զմեզ ի մեղաց և կեցուցե Այս լուրջ փեսայի կարգավիճակով ողջունում ենք ձեզ։ Ապա էդի լավ բան չէ, այդ Red Bull-ը մի խմի։ Գիտեմ։ Դու էլ մի խմի, մի խնդա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև, բաբա։ Ո՞նց եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, մենք լավ ենք։ Արա, գիտես, իսկ էդի ոնց ա եղել։ Այն պրիկոլը դառավ էլի։ Կարող եմ։ Ես այդ պրիկոլը դե արել էի, բայց մոնտաժ էին արել, ջոկի։ Ինչ էիր ասել։ Դե որ ռուսերեն բանը հարցը տվեց։ Հա։ Դե քննել էին պրոստը, տենց հումոր արեցի նույն ձևով, ասի կարամ ես ռուսերեն պատասխանը, բան, ու տենց կեսը ռուսերեն, բան, տենց կեսը հայերեն, այդ իրանք մոնտաժ էին արել, այդ մի կտորն էին թողել, ջոկի, այդտեղ տեղ կտրվում է, տեսած կլինես։ Ասի մի քիչ հումոր անեմ, որ լուրջ չլինի, բայց կտրել էին, ոչինչ։ Բայց դրա Բայց ասեմ, ռուսերեն գիտեմ, կարող եմ մի քիչ սխալ խոսամ, բայց գիտեմ։ Դե բան կանես, այդ կտորը օրիգինալը վերցրա պարտադիր։ Կհարցնեմ։ Դες տեսա։ Դա ոնձավորություններ։ Ճիշտ է։ Մասկե թող ձեռնոցներով։ Прошедший тебя, ասում ա, անցած ծնունդը, կնունքը, ինչ կա, չկա, սա շնորհավոր։ Այդ մի բառով է ձեր ասում։ Մենակ ասես спасибо։ Դու իրեն ասես спасибо, и всё։ Спасибо։ Այդ մի բառով այդ ամբողջը ասում եք ռուսերենով։ Հա։ Մեր մոտ ցերեկվա 4-ն է։ Այո։ Դե լավ, Ժորժ ջան, իսկական, դուք եղեք, քունը մնացեք։ Առողջ եղեք։ Մի ամաչեք, այդ ձեռնոցները հագեք, թեկուզ որ սենց բարևում եք, ոչինչ, որ ձեռնոցով բարևեք։ Ով նշանված Ոչ մեկին հետևեք ավելի չի կրի ձեռնոցը հագեք։ Լիա բանը, Գոշոյի հետ է լայվ անել, լավ։ Ուստում Գոշ ջան, հազար անգամ ներողություն եմ խնդրում, բայց Գոշոն իսկական միակ մարդն է, որ երբեք չի կարելի լայվ անել։ Չէ, ինքը իմ այդ չափի մեջ կլինի, ես գիտեմ։ Հա։ Իմ այդ չափի մեջ կլինի, Նեշյան, որ իմ անունը գիտի։ Գիտենք, որ Գոշոյի հումորը մաքսիմալ սուր է։ Մեր անգամ բարձրաձայնել եմ Գոշոյի փոստը Instagram-ում դղոլով, մեկնաբանությունը վրան գրված։ Ով։ Մեկնաբանությունը վրան գրված։ Խոստանում գրել է։ Դե որ հրավիրեմ, ասա դու ոնց է դե լավ։ Ոյ։ Ասա թող չկա, սա հարսանիք դրե cancel ա եղել։ Դրել նորություն ժողովուրդ ջան։ Գիտեմ, այս մաշկներ, բայց սա հետ ընկավ։ Դու մարդկանց դեպոզիտները Գոռ ջան տուր։ Գրում Հարման ջան, բան։ Լավ, գնացինք, ծանոթ, այս ծանոթ։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան։ Լվացք, լվացք։ Հա։ Հա։ Գոռ ջան, Էլեն ջան, պաչում եմ։ Դե նամակն էիք ասում։ Հա։ Հա, գնացինք, Ժորժ ջան, լավ եղեք մի խոսքով։ Առողջ։ Ասեմ Արմանը ընկերուհի չունի, բոլոր ազատ աղջիկները կարող են գրել իմ եղբորը, բայց չեմ հավատա։ Դե ասում ա, անցած ծնունդը, կնունքը, ինչ կա, չկա, սա շնորհավոր։ Այդ մի բառով է ձեր ասում։ Մենակ ասես спасибо։ Դու իրեն ասես спасибо, и всё։ Спасибо։ Այդ մի բառով այդ ամբողջը ասում եք ռուսերենով։ Հա։ Մեր մոտ ցերեկվա 4-ն է։ Այո։ Դե լավ, Ժորժ ջան, իսկական, դուք եղեք, քունը մնացեք։ Քունը մնացեք։ Առողջ եղեք։ Մի ամաչեք, այդ ձեռնոցները հագեք, թեկուզ որ սենց բարևում եք, ոչինչ, որ ձեռնոցով բարևեք։ Ով նշանված Մեկին հետևեք ավելի չի ձեռնոցը հագել։ Դեռ No, չէ, Yeah, you can, you can. չէ։ Տեղ չկա։ Դեռ չէ։ Տեղ չկա։ Դեռ չկա։ Մեռնեմ քեզ։ Մեռնեմ քեզ։ That's it. Գնա գոռա։ Բակը սկել է, ախպեր։ Չէ, Հա։ ոչինչ։ Ինքը լուրջ քնացավ։ Գոռ։ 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 Ոնց։ Պերիսկոպում ես։ Նայ, նայ, ուզում ես սիրուն պոզ անցնի։ Գոռ, դու ես։ Մի 10 րոպեից։ Վիդեոյա։ Այո։ Էլի մի բաներ ասեմ։ Դուբլ 2, դուբլ 2։ Լավ, աշտարակի կլուբնիկ ունեմ։ Այն թափի մածուն ունեմ։ Գիլաս ունեմ լեննականի, խարթ, սարթ։ Հաճախորդ եկա մի րոպե։ Այ։ Սենց։ Սա Ալինան է։ Լավ չի։ Իսկ սա ես եմ, արդեն թրջված։ Ում ենք։ Ում ենք։ Ու Գոռը մեր համար կլուբնիկա է առնում։ යաշիկո։ Վեր, վեր, տեսնենք ինչ ես առնում։ Աժան, նա փորձի նայենք համով ա։ Վեր, աժան։ Եկա։ Մի քիչ slow motion է, մի քիչ տանց արագ։ Ուրեմն սենց գամ։ Պաս։ Սենց մի քիչ տանց արագ։ Լռություն։ Եկա։ Okay, cut։ Յո, մամա, մեռնեմ կյանքին։ Ոխ, գլխիս կափարիչ ելավ իջավ։ Դու իմ ճնշումի հետ ես խաղում, Գոռ ջան, բարձրանում է։ Էն որ ինձ իմացած էր, նայ ճնշումը թելել է։ Խեղճ վախեցած փախավ տնից։ Նայեք, նայեք։ Նորմալ ցավ։ Խնդրում եք, կադրում տեսենց Bluetooth բան կա, headphone կա Հենց հենց չկամ է սենց։ Այդ ջուրը, որ ամեն անգամ ծանր ծանր չղեկալ ես տեղից, հանես տեղ, մի անգամից էդի թող ստեղ, որ իշտել ելել է, հեշտ քումար եմ ասում։ Արի ստեղ որ փախած։ Արի լավ է։ առավոտ գալիս եմ, 2 ժամ պարվում եմ, նենց հանգստանում եմ, նորից եկում։ Ոյ կամաց, վեպ ստեղից պիտի աջ մտնենք։ Վայ մամա ջան։ Ինչ լավ ա դուք ինձ ամեն օր տեղ չեք տանում։ Ֆու, մամա ջան։ Մտքը հաստամ ստեղից մինչև վերջ։ Չէ, բեբ ջան, կգրեն, այստեղ սա հայ են, սա կլաուզնիկ են, հա։